Ուրեմն մեզ մոտ են ներկայացել իրավապահ մարմններից ներկայացուցիչներ, ներկայացրել են քննչական կոմիտեի քննիչի որոշում, որի համաձայն պետք է թիվ քրեական, այսինչ քրեական վարույթով Միքայել Սրբազանին ձերբակալեն կալանավորման ներկայացնելու նպատակով։ Այս քրեական գործը ըստ նյութի հարուցվել է ներքին գործերի նախարարության ոստիկանության համապատասխան վարչության կողմից ստացված հաղորդման հիման վրա այս թվականի հունիսի 17-ին։ Մեջը առիթը նշված է 2024 թվականի փետրվարի 3-ին տված հարցազրույցի ժամանակ Միքայել Սրբազանի խոսքերին։ Իբրև իշխանությունը զավթելու և սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչերի արար։ Մեկ տարի, մի քանի ամիս առաջ։ Ակնհայտ է, որ սա հակաեկեղեցական այս գործընթացի շրջանակներում է կատարվում։ Հիմա ընթացակարգը այսպես է լինելու, Միքայել Սրբազանը երբ որ ներկանա քննչական կոմիտե, պետք է իրենք ներկայացնեն միջնորդություն դատարան, կալանքի հարցը լուծելու համար, և արդեն դատարանում դա քննվելու է, դատարանը որոշի կալանավորել է թե ոչ։ Մեր գնահատմամբ սա ակնհայտ ապօրինի հետապնդում է, քրեական հետապնդում է, բայց հաշվի առնելով վերջին զարգացումները, բնականաբար, այսպես իրան անլուրջ չենք նայում։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ Միքայել Սրբազանի համար փաստաբանական խումբ է ձևավորված։ Մենք ամեն ինչ կանենք Միքայել Սրբազանի պաշտպանությունը իրականացնելու, իհարկե ձեր աղոթքների և ձեր աջակցության շնորհիվ։ Այսքան։ Ո՞նց տանել, ո՞նց տանել։